գծեր սավաճար մարտեվես այսօր պատնան թևանց է Չինաստան նշվում նոր տարին։ Շին ել կոայլա դա նշանակում է չինարեն շնորհավոր ամանոր և սուրծրունդ։ Հա, Չինաստանում նշվում է նոր տարին դեկտեմբերի 21-ից մինչև փետրվարի 21-ը։ Հյուսիսում նշվում է դերձի ծառով կամ մանդարինի ճյուղերով, իսկ հարավում նշում են հա ծիրանի ծառի ծառով, որը որ պետք է ունենա 5 թերթիկ, եւ սեղանին դրվում է ձմերուկ, ձմերուկի կարմիր նշանը նշանակում է, որ մյուս տարին հաջողություն կբերի, եւ նախ եւ նախ միջև նոր տարին երեկոյան նոր տարին սկսելը հնչվում է վիշապի երգը, որը որ պետք է բոլոր պարեն։ Ստեսություն ձեզ հետ արևելյան դպրոցի 2-1 դասարանի ավագյան մարկը։